Հայաստանում պետական պաշտոնյաների աշխատավարձերը որքան բարձրանում են, այնքան նրանց ախորժակն ավելի է բացվում կաշառք վերցնելու հարցում։ Զավեշտալի դեպքերից մեկի մասին թերևս շատերն են հիշում, որ ոստիկանության աշխատակիցը վարչական տույժ չկիրառելու համար որպես կաշառք քաղաքացուց պահանջել էր կոշիկ գնել հարևան խանութից։ Սա էլ այն դեպքում, երբ պարեկային ծառայության աշխատակիցների աշխատավարձերը կարելի ասել համեմատաբար բարձր են, պետությունը հասկանալի պատճառներով նրանց ավելի մեծ ուշադրություն է հատկացնում։ Բայց մեկ է, պաշտոնյաներից շատերի աչքը ուրիշի ձեռքին ու գրպանին է։ Երբ ուսումնասիրում ես բարձրաստիճան պաշտոնատար անձանց հայտարարագրերը, տեսնում ես, որ նրանք պաշտոնի անցնելուց հետո վերջին 1-2 տարվա ընթացքում միլիոնների հասնող գումարներ են կուտակել, մեքենաներ գնել, բնակարաններ Երևանի կենտրոն վարչական շրջանում։ Լրատվամիջոցների հարցմանը, թե որտեղից իրենց այդքան գումար, այսպիսի պատասխաններ են հնչում։ Դրանք նվիրել են կամ իրենց ամուսինները, զոքանժները, կամ էլ մտերիմ բարեկամները։ Ամուսինս ինձ նվիրել է մեքենա։ Պրատատիկը ստացել է բանից, ձեռքա վերել բնական, որին հիմա նվիրատվություն է արել ինձ։ Ինչու՞ նա խնդիրը։ Երբ որ նայում եմ կոնկրետ այդ պաշտոնատար անձի օրնական եկամուտները, աշխատավարձ, այլ եկամուտներ, կոնկրետ տեսնում եմ, որ տվյալ պաշտոնյաները ինձանից մի կարող է 2 անգամ քիչ են գումար վաստակում, բայց որ ինձանից 10 անգամ էլ ավելանում, դա փաստ է։ Այդ փողերը ո՞նց եք պաշտում, որ կարող եք համ քիչ աշխատել, համ դու ձեր բերել, համ ավելի լավ մեքենա քշել։ Հիմա կառավարությունը որոշել է ընդհանրապես արգելել, որ պաշտոնյաները նվերներ ստանան։ Նոր նախագծով նախատեսվում է 60,000 դրամից ավելի նվիրատվությունների դեպքում պաշտոնյաների ստացած նվերները հանձնել պետգույքի կառավարման կոմիտե, սակայն դեռևս անորոշ է մնում դրանց տնօրինման կարգն ու հետագա ճակատագիրը։ Օրինակ, ինչ պետք է արվի պաշտոնյաներից մեկի ստացած պետգույքի կառավարման կոմիտեին փոխանցված գինու հետ, ասենք 10-20 տարի կամ ավելի երկար տարիներ հետո։ Մենք խնդիր ունենք նաև այս նվերների տնօրինման հետ կապված, որովհետև օրենքով էլի սահմանված չեն կարգավորումներ, թե ինչ են արվելու այս նվերների հետ։ Նախատեսել ենք, որ այս նվերները իրացվելու են կամ հրապարակային սակարկություններով, աճուրդով կամ նվիրաբերվելու են պետական սեփականություն հանդիսացող գույքի նվիրաբերման կարգի համաձայն։ Այլ խոսքով, կառավարությունը կոռուպցիայի դեմ պայքարի տարբերակները մշակում ու արդյունավետ ուղիներ փնտրում, սակայն իրավապահներն այնքան էլ համոզված չեն, որ դա կարող է կոռուպցիայի դեմ պայքարի լավագույն օրինակներից լինել։ Իհարկե ասել, որ միայն այս ոլորտի կանոնակարգմամբ մենք կարող ենք, չգիտեմ, ինչ-որ մեծ հաջողությունների հասնել հակակոռուպցիոն պայքարում, իհարկե չէ։ Որտե՞ղ է ձեր արտադրամասը։ Հանրության և ընդհանրապես իրավական համակարգի աշխատակիցների համար էլ անընդունելի է, թե ինչպես կարելի է պաշտոնյայից վերցնել նվերը, որը նա ստացել է արարողակարգային հանդիպումների ժամանակ, ու աճուրդի հանել։ Դա նաև կարող է բերել ուղղակի միջազգային շփումների հարաբերությունների մեջ որոշակի անախորժությունների և անհարգանքի դրսևորման։ Եթե օրինակ կարևոր խորհրդանշական նվեր է, օրինակ դիվանագիտական հարաբերությունների ամրապնդման առնչությամբ, այդ նվերը ուղղակի աճուրդով վաճառելը կարող է բացասական ազդեցություն ունենալ, մենք էս ամեն ինչը հաշվի ենք առել։ Աճուրդի մասով մասնագետներն այստեղ որոշակի ռիսկեր են տեսնում։ Բարձրաստիճան պաշտոնյայի ստացած նվերի աճուրդի դեպքում էլ այդ աճուրդին կարող է մասնակցել նրա հետ փոխկապակցված անձը, բարեկամ ընկերն ու մտերիմը։ Սահմանափակված չի պարտապանին փոխկապակցված անձանց մասնակցությունը աճուրդներին, այսինքն մեր օրենսդրությունը ընդհանուր առմամբ այդ տրամաբանությամբ չի գնացել։ Չենք կարող բացառել, լայո, որ ասենք աճուրդին ինչ-որ մասնակցի անձ, որը հոգուտ ասենք տվյալ պաշտոնյայի հանդես գա։ Մասնագետներն ու փորձագետներն առաջարկում են հնարավորություն տալ նվեր ստացած պաշտոնյային իր աշխատավարձից ստացած նվերի գնի չափով գումար վճարել պետությանը և այն պահել իր մոտ։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում, եթե նախագահի պաշտոնավարման ժամկետը լրանում է, ընդհանուր առմամբ պարտավոր է իր ստացած բոլոր նվերները հանձնել պետությանը, բայց կարող է արժեքը վճարելով նվերը պահել իրեն։ Հայտնի չէ, թե ինչպես է բացահայտվելու կամ ինչպես է լինելու այն դեպքում, երբ պաշտոնատար անձն օրինակ նվեր ստանա իր հարազատից։ Խնամի ծանոթ բարեկամների, երբ որ դիմում են մի հարցով ու հետո որոշում են օրինակ լավություն անել ինչ-որ նվերի ձևով, հա, եթե կա կասկած, որ պաշտոնատար անձը թեկուս բարեկամից ստացել է նվեր, բայց այդ նվերը անձնական կապից չի բխում այլ պաշտոնական պարտականություններից, էլի գործում են խորհրդատվական կարծիքի դիմելու ինստիտուտը, եթե պարզվի, որ թույլատրելի չի նվերը, արդեն կգնա կդառնա
կամ կվերադարձվի, էլի հատուցում կդրամադրվի, բայց ու եթե հնարավոր չէ կդառնա պետության սեփականություն։ Մեր երկրի բարձրաստիճան պաշտոնյաները սիրում են չէ տարբեր առիթներով մեկը մյուսին ատրճանակ նվիրել, որքանով է հնարավոր եւ ճիշտ դրանք աճուրդի հանելը եւ ինչպես է ասենք տնորինվելու դրանց պահպանման գործընթացը։ Կարող է պարգևատրում լինել զենքով, մյուս օրենքով ասենք այդ զենքը պետք է տանես պետգույքի կառավարման։ Պետգույքի կառավարման բարձությունով աճուրդով հանես վաճառքի։ Ես չեմ պատկերացնում, որ ՌԱԶՆ-ը հնարավոր լինի, ասենք, ինչ-որ աճուրդով վաճառել։ Ենթադրում եմ, որ դա պետք է փոխանցվի կամ ոստիկանությանը, կամ ինչ-որ ուժային անկախությունների։ Արդարադատության նախարարությունը նաև նախատեսում է պաշտոնյաների ստացած նվերների բազա ստեղծել, որտեղ քաղաքացիները հնարավորություն կունենան ծանոթանալ դրանց գներին, սակայն հայտնի չէ, թե ինչ մեխանիզմով է որոշվելու դրանց արժեքը։ Որ կոռուպցիայի դեմ պայքարն այդքան էլ արդյունավետ չէ, վկայում է նաև տարբեր պաշտոնյաների փոխկապակցված անձանց մասնակցությունը պետական գնումների այս կամ այն գործընթացին։ Անցկացվում են հայտամրցույթներ, այսպես կոչված տենդերներ, ու երբ սկսում ես հետաքննել ու վերլուծել, տեսնում ես, որ այո, այս կամ այն բարձրաստիճան պաշտոնյայի հարազատն է ընդգրկված հաղթողների ցանկում։ Նմանատիպ դեպքերով բացահայտումներ առավել եւս պատասխանատվություն կրած անձինք դժվար թե գտնվեն։ Ինչպես ընդունված է ասել, սա Հայաստանն է, այստեղ դու տանն ես։ Նաիրի Մուրադյան, Վահան Գուլոյան, Սուրանկյուն։